Ingen und dann mehr. In das ist ein Turku Anizela im Erechai. Oh, oh. Ine. Stata Varjani Patish. Եթե մեկը ձեզ ասում է թուրք եւ անի թումա ձեր երեխային ցանկացած նորմալ մարդ պիտի տեղը դնի նման մարդիկ որովհետեւ այսօր այսօր Լևոն Տեր Պետրոսյանի կռիվն է Ռոբերտ Քոչարյանի հետ այսօր այն մարդիկ է այսօր այսօր մեջտեղ են եկել այն մարդիկ որոնք հող էին հանձնում որովհետեւ ինձ պետք է նանհանելա ձեզ ինչու են ձեր մարի եք հարգում Հարվածել է քան Հարությունյան, հարվածել է։ Քան Հարությունյան, պատճառը որն է ձեր ցուցակները, որ ձեր մատը։ Էդքին ինձ ասել է թուրք, ասել է անիցելային երեխային, ես հարվածել եմ։ Այո, ես ընդունում եմ եւ էլի կհարված եմ։ Ցանկացած մեկին, ով ինձ կասի թուրք, որովհետեւ ես Հուլիսի 29-ին 92 թվականի 55 հոգի ինձ դեր ոս հարփած Այսօր կռիվն է այն մարդկանց, որոնք հող էին հանձնում և Ռոբերտ Քոչարյանի միջև, Լևոն Տեր Պետրոսյանի կռիվն է, Նիկոլը խաղի մեջ չի արդեն, այսօր հող տալու կռիվը, այսօր մեր ժողովրդի անպատվությունն է, որ դատարանում երկու հերոս էին Արցախի, այսօր մենք բոլորս պիտի կանգնենք ու քացու տակ գցենք այն մարդկանց, որոնք հերոսներին տականք են ասում, որոնք թերոստերին անիծում են։ Ես 92 թվականին, հուլիսի 29-ին ես ձերքերով ես իմ զոհված ընկերներին եմ տեղավորել։ Հարցրեք հայրիկյանին, միջադեպ եղել է դատարանից հետո, ինձ ասել է թուրք, ասել է բալետ թաղեմ։ Ես էլ հարվածել եմ, ու էլի կհարվածեմ հենց հիմա, ով որ կասի, որովհետև մենք այսօր կռիվ ունենք 98-ի, ինձ չի հետաքրքրում, ցանկացած մարդ, որը ինձ կասի թուրք և իմ տղային, իմ երեխային 8 տարեկան տղային կանիցի, իմ ընտանիքի անդամների կանիցի, էլի կխփեմ, հիմա բերեք, էլի կխփեմ, ինձ չի հետաքրքրում։